Արցախը հայաթափել։ Այն կողմը բարձրաստիճան։ Ջորջ ջան։ Այսօր Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում վաղուց ի վեր ծրագրավորված էր կազմակերպելու Հայաստանյայց բոլոր թեմերի քահանայից հավաքը։ Եւ տարիներ շարունակ քահանայից այդ հավաքը ղեկավարում է Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը։ Եւ ժամը 11-ին մենք այդ ժողովը պիտի ունենանք, եւ մինչ այդ գուշկանները եկան, որ նման գործողություններ պիտի կատարվեն։ Բոլորիդ քաջ հայտնի է այս իրողության մասին, եւ պիտի ասենք, որ բնականաբար մենք որևէ մեկս չի ընդունում այդ գործողությունների իրավականությունը ու նաև հատկապես ձևը, որովհետև մի այնպիսի հանցագործի չեն եկել տանելու կամ բերման ենթարկելու։ Եվ ձեզ պիտի ասեմ, որ Միքայել Սրբազանը ազնվորեն իր ազնվական որոշումը արեց, որ ինքը պիտի գնա, որովհետև ինքը նախ եւ առաջ հանցագործ չէ, եւ ինքը կգնա, եթե կարող են հաստատել նրա հանցագործությունները, այդ պարագային այլևս ուրիշ գործողություններ կլինեն։ Ուրեմն, ուզում եմ պատմել այն, ինչ որ տեղի ունեցավ ընդամենը այս վերջի ժամի ընթացքում, որովհետև ինձ ասեցին, որ արդեն շրջանառվում է տարբեր, ուրեմն, Facebook-յան եւ այլ եւ այլ նման, եւ հատկապես մեր պաշտոնյաներ, իշխանական պաշտոնյաներ, եւ այդ ամենը ուզում եմ նախ եւ առաջ ասելու։ Բոլորդ տեսաք, Միքայել Սրբազանը ինքնակամ որոշումներ, մենք բոլորս հարգում ենք նրա որոշումը, որովհետև ամենալավ պայքարը արժանապատիվ պայքարն է, եւ երբևէ Միքայել Սրբազանը որևէ մեկի ետևում չի պահկվել, չի պահմտել եւ նման նպատակ էլ չունի։ Այդ այն մարդը չէ։ Ի վերջո ուզում եմ ձեզ ասել, գնացեք իմացեք նրա տոհմածառը։ Աջապահյանները բոլոր ժամանակներում եղել են մեր ազգի, եկեղեցվո եւ պետականության առաջամարտիկները։ Եւ այսօր կատարվում է այն, ինչ որ կատարվեց 1915 թվականին, երբ Միքայել ծայրագույն վարդապետ Աջապահյանին թուրքերը Քաղաքացիներ։